Ունենք մեկ հարց, ավան ավակյան խնդրեմ։ Ես ճիշտ ասած բազմաթիվ հարցեր ունեմ, բայց քանի որ մենք դեռ չգիտենք որ փող քաղաքապետը որ ճյուղնա կոորդինացնելու, կոնտրոլանելու, ղեկավարելու, ես ընդհանրական կասեմ բոլոր 4-ին, հա, քանի որ դուք 4-ով պետք է կառավարեք, հետևեք, բազմաթիվ հարցեր կա, սկսված դպրոցի դահլիճներից, հա, սպորտային, վերջացած այդ լյուկերով ու խնդիրը կայանում է ոչ միայն լյուկերի մեջ, այլ հակամարտություն, վիոլաջուր, քաղաքապետարան, թաղապետարաններ։ Բազմաթիվ հարցեր հենց առաջանում են այդ հակամարտությունից, ես ուզում եմ հասկանամ, կարանալու եք դուք, դա լուծեք, թե ոչ, թե ընդհանրապես մենք գալիս ենք, նայենք ինչ եք անում, ոնց որ նախկինում էիք անում։ Մեր գալուց սկսված երևի թե բոլորն են զգացել, որ իրավիճակը փոխվել է, ոչ թե ճգնաժամային, այլ լրիվ այլ կարգի։ Խնդրում եմ մեր հարցերին, որոնք մեր ֆրակցիայի անդամները կբարձրաձայնեն կամ կուղորդեն ձեզ անմիջական զանգերի կամ այցելությունների միջոցով, խնդրում եմ կատարել պատշաճ, մնացածը արդեն գործով դուք ցույց կտաք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն Ավագյան հարցի համար, եթե հարցին ես պատասխանեմ, որովհետև իրականում մեր շահագրգռվածությունը Երևան քաղաքում իրականացվող լինի շինբարեկարգման աշխատանքների, լինի մանկապարտեզների կառուցման, լինի մեր գործընկեր կազմակերպությունների կողմից իրականացվող աշխատանքների, մեր շահագրգռվածությունը միայն և միայն այն է, որ այդ աշխատանքները իրականացվեն պատշաճ և բարձր որակով։ Հետևապես, եթե ուզում եք անկեղծ, մենք միայն ուրախ կլինենք, եթե դուք ակտիվորեն հետևեք այդ աշխատանքներին, ու ուզում եմ տեղեկացնել, որ մենք պարբերաբար նորանոր ստանդարտներ ենք ներմուծում, նորանոր որակի բարձրացման չափորոշիչներ ենք առաջ տալիս, և ձեր կոնկրետ բարձրաձայնած հարցերը, որոնք որ վերաբերում են տարբեր խրամուղիներին և դիտահորերին և մյուս, այդտեղ վերջերս մի քանի նոր ընթացակարգ ենք ներմուծել, որոնք որ կբերեն որոշակի ստանդարտացման, և այդ պրոցեսներում յուրաքանչյուր ավագանու անդամի ներգրավվածությունը որպես ևս մեկ վերահսկող աչք, ես ձեզ վստահեցնում եմ, գործադիր մարմնին միանշանակ ձեռնտու է։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Ես կուզեի ասեի նաև այդ ոչ միայն խոսքերով, այլ նաև գործերով, և ինֆորմացիա կա, որ մեր քաղաքը, քանի որ շատ հին քաղաք է և հիմա շինարարական բում է, այդ հարցերը հալուծվելու են և նույն ասֆալտի տեսքով, հա, այսօր լուծում ենք, վաղը նորից փոս է առաջանում, խնդիրը կոնստրուկտիվ, նույն ձեր խոսքը օգտագործեմ, պետք է կոյուղիների նոր ցանց կառուցել, որտեղ այս քանակությամբ շենքերի բնակչության ավելացումով այս կոյուղիները չեն աշխատում, և ուզում եմ այս հարցը դնենք առաջնայիններից մեկը հետագա իսկ ձեր գործողությունների ժամանակ։ Շնորհակալ եմ պարոն Ավագյան, տեղեկացնեմ, որ 2023 թվականի Երևան քաղաքը առաջին անգամ մեծ ծավալի նոր կոյուղիները ինքը իր բյուջեով անցկացրել, մոտավորապես 14 կիլոմետր, և մենք ունենք նոր ծրագիր Երևան քաղաքում կոյուղու ցանցի արդիականացման, որը պետք է իրականացնենք և վեոլաջրի մեր գործընկերների հետ, և կառավարության գործընկերների հետ։